Tanaki Hingerot, Brigad, Hasraka Kaga, Hasraka, Haina Sirakan, Kasmaki Kuchan, Andrami, Hamakumari, Haitarachuna. Avatari Manalo, Yerapa Kamarakari, Mitchan, Havers Nataka, Sparapet Vazet Saksani, Yavatanaki Hingerot, Brigad, Haina Sirakan, Hasraka, Kasmaki Kuchan, Patlavor Nataka, Zaravar Mamet, Grigoriani, Vortegrats Bukhari, Hasatelov in the Viva Suna Zoga of Takan, Arjakari, Yavakutari, Horapes Potahokvats, Hyos Petakaruchan, Ankayun, Vichaki. Ներքահաղական ճգնաժամի հավատարի մնալով իր հիմնարար սկզբունքների եւ մերժելով ներքահաղական հիմնախնդիրների լուծման ուժային մեթոդները կարեւորելով ազգային ինքնության եւ նկարագրի պահպանումը վճռականությամբ լի դիմակայելու երկրի կայունությանը եւ ժողովրդի ապագային սպառնացող վտանգներին հաղթանակի 5-րդ բրիգադ հայրենասիրական հասարակական կազմակերպության առաջին համակումարը հայտարարում է Հաղթանակի 5-րդ բրիգադ հայրենասիրական հասարակական կազմակերպությունը կանգնել ու կանգնելու է Հայաստանի եւ Արցախի ժողովրդի կողքին գտնելով որ Հայաստանը եւ Արցախը մեզ համար անբաժան հասկացություններ են մի ամբողջություն ինչպես անունը եւ ազգանունը Հաղթանակի 5-րդ բրիգադ հայրենասիրական հասարակական կազմակերպությունը որպես արցախյան շարժման ծնունդ գտնում է որ Արցախի հիմնադիրը հիմնախնդիրը դեռ լուծված չէ եւ պահանջելու է արտարածի լուծում հիմնվելով Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի վրա որը հնարավոր է միայն հավասարակշռված ճկուն խելամիտ արտաքին եւ ներքին քաղաքական շնորհիվ համադրելով հայ ժողովրդի ուժերը լինելա նախկին թե ներկա քաղաքական թե հասարակական կազմակերպությունները Հաղթանակի 5-րդ բրիգադ հայրենասիրական հասարակական կազմակերպությունը հանդես է գալիս որպես Հայաստանի եւ Արցախի սահմանների ամբողջության պահանջատեր։ Հաղթանակի 5-րդ բրիգադ հայրենասիրական հասարակական կազմակերպությունը առաջնային է համարում վերջին պատերազմի մեր անհայտ կորած եւ գերավարված զինծառայողների հարցը։ Հաղթանակի 5-րդ բրիգադ հայրենասիրական հասարակական կազմակերպությունը դատապարտում է Ալիևյան բոլոր տխրահարճակ հայտարարությունները եւ միաժամանակ ոչ է անում պետական գնահատական տալ ադրբեջանական կերտուսուտ խարոզներին։ 5-րդ բրիգադը լինելով հայոց բանակի 5-րդ մեկը պահանջում է 44-րդ տևած պատերազմի մութու լուսավոր կետերի բացահայտում։ Հաղթանակի 5-րդ բրիգադ հայրենասիրական հասարակական կազմակերպությունը պահանջում է աշխարհից ճանաչել 20-րդ տարածքսկզբին հայերի նկատմամբ իրականացած ցեղասպանության փաստը։ Հաղթանակի 5-րդ բրիգադ հայրենասիրական հասարակական կազմակերպությունը կարևորում է խաղաղության հաստատումը, որի համար անհրաժեշտ է տարածաշրջանում ունենալ հզոր և մարդունակ բանակ։ Հաղթանակի 5-րդ բրիգադ հայրենասիրական հասարակական կազմակերպությունը մեծ աշխատանք է կատարելու երիտասարդ եւ պատանի սերնդի ռազմահայրենասիրական դաստիարակության գործում։ Հաղթանակի 5-րդ բրիգադ հայրենասիրական հասարակական կազմակերպությունը կոչ է անում միասնության վերացնել բոլոր տեսակի բևեռացումները եւ տեր կանգնել մեր երկրին պետականությանն ու ժողովրդին։ Այսքանով։